Alo. Մամա ի՞նչն է ձեր համար վերջապես շատ գեղեցիկ զարդ եմ գտել։ Մոտ իսկ ու մարա չհերիքում, կարող ես հիմա փոխանցել, որ մի անգամից գնամ։ Հա, հենց այս պահին, ստացիր։ Ճանապարհին եմ, Սոնա ջան, կհասցնեմ մի անհանգստացի։ Լավ։ Հա, ես։ Հա, խնդրում եմ մի քիչ առաջ քշեք, էլի։ Դեռ պետք է հասցնեմ բանկից փոխանցեմ Հայաստան։ Իսկ ես բոլոր իմ փոխանցումները ավտոից եմ անում։ IDP-ի միջոցով բոլոր քարտերս կցել եմ, մի անգամից ուղարկում եմ։ Վարդգես Հովան, փողտի գնանք, նշանալու եմ, չես հասցնելու փող ուղարկես։ Արամ ջան, ես արդեն ուղարկել եմ, անմիջապես տեղը հասել։ Փոքրս շատ խացել։ Դայ տես։ Փոխանցումներ Ռուսաստանից Հայաստան ID բանկի հաճախորդներին ID Pay նոր հարմար եւ արագ միջոց դեպի Հայաստան փոխանցումներ իրականացնելու համար միայն հեռախոսահամարի միջոցով ID Pay փոխանցում զանգից էլ արագ